Can't start. Good afternoon. Welcome to the forum today. I'm Jim Rowe. I'm the incoming Vice President for Government Affairs, Public Affairs, and Community Affairs. And it's a privilege for me and my first official act for Harvard to be introducing President Petrosian. This is his first visit to Cambridge, but it's really a reunion. The capital of Armenia and Cambridge have had a sister city relationship for the last few years. So although it's your first visit, we welcome you back in the spirit of a reunion. An introductory speech should be short when you have a man of as many accomplishments as the president. I'll just briefly talk about the highlights, or I'll spend the whole afternoon talking about what this man has done. As this audience knows, he's been the founder of the first pro-democracy group in the Soviet Union. He was imprisoned in Moscow for organizing nationalist demonstrations in support of Armenian independence. He became the chairman of the Supreme Council of Armenia, and he was the leader of the legislature's adoption of the Declaration of Independence
and in 1991, he was the first democratically elected president of the Republic of Armenia. At Harvard, that would be a tremendous achievement, but I don't want to skip over your scholarly achievements. We were talking before, and the president said he would like to come back one day in the future and lecture. He certainly has the credentials. He has a degree in philology. He has a master's degree. He was a junior scholar at the Institute of Literature of the Academy of Sciences of Armenia. He got a PhD in 1987 from Leningrad University, and he's the author of over 70 articles and 6 monographs. Even in Cambridge and Harvard, that is a tremendous achievement. So, again, we would also like to point out that his political achievement, his party won over 83% of the vote, which is a great achievement for any political party. And since his party has been in power, they have been debating the proposed constitution, and the president has been a firm advocate of looking at increasing executive power. And I know that you share with me the hope that we will hear more from the president in his remarks, and following his remarks we will have some questions and answers. Thank you. Հարգելի գործընկերներ, հարգելի գոլեգաներ, Your colleagues, տիկնայք եւ պարոնայք, ladies and gentlemen, ինձ համար գերագույն հաճույք է հանդես գալու այս լսարանի առջև it's a great pleasure for me to speak before this audience. գերագույն հաճույք է երկու տեսակետից It's a great pleasure in two senses. նախ որ ինձ համար մեծ պատիվ է հանդես գալ այսպիսի աշխարհահռչակ համալսարանում First, because it's an honor for me to speak at such a world-famous university. եւ երկրորդ ինձ համար հաճույք է որովհետեւ այս լսարանում ես հիշում եմ որ գիտնական եմ And it's also a great pleasure because it is here that I remember that I am a scholar. Եվ ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել պարոն փոխնախագահին, որը ինձ հիշեցրեց իմ գիտական վաստակը։ I would like to express my appreciation to the Vice President of Harvard University for reminding me of my scholarly achievements. Եվ փորձելով գուշակել ձեզ հետաքրքրող հարցերը, ես իմ խոսքը կնվիրեմ 3 հիմնական հարցի։ Trying to foresee what questions are of interest to you, I will focus my remarks on 3 essential questions. Գուցե եւ պարզվի, որ ես սխալ եմ գուշակել։ Might turn out that I have foreseen incorrectly, Բայց ձեր հարցերից դա կպարզվի։ but that will become clear during the question and answer period. Իհարկե իմ ելույթը կարող է որոշ երկակիություն ունենալ, There might be a certain duality in my presentation, որովհետև ես եւ պատմաբան եմ եւ մասնագետ, բայց նաեւ գործող քաղաքական գործիչ, After all, I am a scholar, that's true, but I'm also an active political activist. եւ պիտի խոսեմ հարցերի մասին, որոնց նկատմամբ որպես պատմաբան պարտավոր եմ լինել միանգամայն օբյեկտիվ, I will be speaking about questions about which, as a historian, I need to be completely objective, բայց որպես քաղաքական գործիչ, որը գտնվում է իրադարձությունների կենտրոնում, ես պարզ է որ ունեմ նաեւ քաղաքական շահագրգռություններ։ but at the same time, as a political activist who's in the middle of developing events, I have my political interests. Բայց ես կաշխատեմ
լինել որքան հնարավոր է օբյեկտիվ բոլոր դեպքերում։ Այսօր հանդես գալ որպես ավելի շատ պատմաբան, քան քաղաքական գործիչ։ But I will try to be as objective as possible and be today more of a historian than a political activist. Առաջին խնդիրը, որի վրա կուզեի ծանրանալ, դա նախկին խորհրդային միության այսօրվա վիճակն է։ The first question around which I would like to make remarks is the current situation of the former Soviet Union. Ընդամենը 3 տարի առաջ դեռևս գոյություն ուներ մի համաշխարհային կայսրություն, ինչպիսին խորհրդային միությունն է, եւ այսօր ես կարծում եմ դժվար է պատկերացնել, ոչ միայն ձեզ համար, այլ նաեւ մեզ համար շատ դժվար է պատկերացնել, որ մենք ներսում ենք, թե ինչ է իրենից ներկայացնում այդ նախկին կայսրությունը այսօր։ Barely 3 years ago, there was a worldwide empire, the Soviet Union, and now it's difficult for us to visualize, it's probably difficult for you, but even for us who were inside of it, what it is like today. 1991 թվականի դեկտեմբերին, դուք գիտեք, խորհրդային միությունը քայքայվեց եւ նրա փոխարեն ստեղծվեց անկախ պետությունների համագործակցություն։ You know very well that in December of 1991, the Soviet Union disintegrated and was in its place, there came to be a Commonwealth of Independent States. Դա տեղի ունեցավ Բելարուսիայում Ելցինի, Կրավչուկի եւ Շուշկևիչի հանդիպման ժամանակ։ This happened in Belarusia during the meeting of Yeltsin, Kravchuk, and Shushkevich. Այսօր քաղաքական շահագրգռություն ունեցող ուժերը փորձում են ներկայացնել, որ այդ հանդիպումն էր, որ պատճառ դարձավ խորհրդային միության քայքայման։ There are elements which have political interests who try to represent that meeting as the event that led to the disintegration of the Soviet Union. Ես սրա հետ այս տեսակետի հետ համաձայն չեմ։ I do not share that opinion. Խորհրդային միությունը քայքայված էր եւ վերացած էր դրանից առաջ։ The Soviet Union had disintegrated before that already. Եվ նույնիսկ ոչ 91 թվականի օգոստոսին, երբ տեղի ունեցավ հայտնի պուտչը։ And I'm not even talking about August of 1991 when the well-known coup d'etat took place. Այդ պուտչը վերջին ակորդն էր, պուտչը խորհրդային միության ինքնասպանությունն էր։ The coup d'etat was the last straw, perhaps it was the suicide of the Soviet Union. Բայց սովետական միությունը իրականում գոյություն չուներ դրանից էլ առաջ։ But the fact of the matter is that the Soviet Union had already ceased to exist before that. Ես այդ ժամանակ որպես հանրապետության ղեկավար անդամ էի խորհրդային միության գերագույն իշխանական մարմնի ֆեդերացիայի խորհրդի։ At the time, as the head of state of Armenia, I was a member of the Federation Council, which was the highest instance in the Soviet Union at the time. Սա էր վերջին մեկ տարում 90 թվականից մինչև խորհրդային միության ավարտը, խորհրդային միության գերագույն իշխանությունը ֆեդերացիայի խորհուրդն էր։ The Federation Council was, between 1990 and the end of the Soviet Union, the highest instance of the Soviet Union. Այս ֆեդերացիայի խորհրդի կազմում մենք ունեցել ենք շուրջ 15 ուրեմն նիստ Գորբաչովի գլխավորությամբ։ The Federation Council had 15 sessions chaired by Gorbachev. Եվ այդ ժամանակ մեզ հայտնի էր, թե ինչ է տեղի ունենում խորհրդային միությունում։ And even then, we could see what is happening in the Soviet Union. 91 թվականի հունվարին արդեն իրականում խորհրդային միությունը որպես մեկ միասնական պետություն արդեն գոյություն չուներ։ By January of 1991, the Soviet Union had already ceased to exist as one integrated state. Ինչու՞։ Որովհետև այդ պետությունը արդեն չուներ իր ամենահիմնական կարևոր պայմանը գոյության։ Why? Because that state already lacked the most necessary element of statehood. Դա միասնական կամ կենտրոնական բյուջեն էր։
Կենտրոնական? Բյուջե, budget։ Oh, it didn't have a central budget anymore. 91 թվականի հունվարին այլևս Խորհրդային Միությունը չուներ միասնական կենտրոնական բյուջե։ By January of 1991, the Soviet Union already lacked a central integrated budget. Ոչ մի հանրապետություն այլևս կենտրոնական բյուջեին վճարումներ չէր կատարում։ No republic paid into the central budget anymore, Այդ թվում նաև Ռուսաստանը։ and that includes Russia. Ուրեմն արդեն ակնհայտ էր, որ այդ պետությունը պետք է վերանա։ At that point, it was clear that the state will cease to exist. Ինչ վերաբերում է Բելոռուսիայի հանդիպմանը Ելցինի, Կրավչուկի եւ Շուշկևիչի, As for the meeting in Belarusia of Yeltsin, Kravchuk, and Shushkevich, ապա ես կարծում եմ դրանք այն պատմական անձնավորություններն էին, որոնք խորհրդային միությունը հետագայում փրկեցին ահավոր աղետից, ահավոր կատաստրոֆայից։ as for their meeting, I believe that they were those historical figures who saved the Soviet Union from a great catastrophe. Անկախ պետությունների համագործակցության ստեղծումը այն փրկարար օղակն էր, որը խորհրդային միության նախկին հանրապետություններին հնարավորություն տվեց խուսափել Յուգոսլավիայի տարբերակից։ The formation of the CIS at that meeting was the event and the element that saved the Soviet Union from the fate of Yugoslavia. Եթե Գորբաչովը կես տարի էլ մնար իշխանության գլուխ, ես ձեզ վստահեցնում եմ, խորհրդային միությունում կլիներ շատ ավելի ահավոր վիճակ, քան այսօր Յուգոսլավիայում։ If Gorbachev had stayed in power for, say, another half a year, I assure you that the Soviet Union would be in a situation today that is much worse than that of Yugoslavia. Ուրեմն անկախ պետությունների համագործակցության ստեղծման պատմական միսիան, պատմական առաքելությունը ես համարում եմ այն, որ դա հնարավորություն տվեց խուսափել յուգոսլավական տարբերակից։ So I believe that the historical mission of the CIS was to allow us to avoid the Yugoslav alternative. Ճիշտ է, կարող են ասել, որ խորհրդային միության նախկին հանրապետություններում էլ կան կոնֆլիկտներ, կան արյունահեղություններ, Ադրբեջան, Վրաստան, Մոլդովա, Տաջիկստան եւ այլն։ It's true, you could say that there are conflicts within the boundaries of the former Soviet Union. There is bloodletting in Azerbaijan, in Georgia, in Moldova, in Tajikistan. Բայց նախ այս կոնֆլիկտները իրենց ծավալով ամենևին համեմատելի չեն յուգոսլավական կոնֆլիկտներին։ But first of all, these conflicts are not comparable in scale with those in the former Yugoslavia. Եվ երկրորդ յուգոսլավական կոնֆլիկտի էությունը այն էր, որ Սերբիան որպես գերիշխող հանրապետություն առանձին պատերազմեց բոլոր անկախացող հանրապետությունների դեմ։ And secondly, the nature of the Yugoslav conflict was that Serbia, as the dominating force, separately and one by one entered into battle with the emerging independent republics. Խորհրդային միությունում դա տեղի չունեցավ։ Ռուսաստանը ոչ մի հանրապետության դեմ պատերազմ չվարեց։ That did not happen in the Soviet Union. Russia did not enter into battle with any of the emerging republics. Հակառակը կային շատ առիթներ, կային շատ գրգռիչներ, բայց Ռուսաստանը հանդես բերեց շատ մեծ զսպվածություն եւ մինչեւ հիմա կարողանում է պահպանել այս բալանսը։ There were indeed many opportunities and there were many provocations, but Russia was able to resist and to maintain the balance. Ես կարծում եմ չափազանց նշանակալից երևույթ ռուսական կայսրության 400-ամյա պատմության ընթացքում։ I find this to be a very important
moment in the 400-year history of the Russian Empire. Ուրեմն ես ասացի արդեն, որ անկախ պետությունների համագործակցության էության մի կարևոր հատկանիշը այն էր, որ դրանով խորհրդային միությունը փրկվեց յուգոսլավական տարբերակից։ I already pointed out that one of the important elements of the nature of the CIS was that it saved the Soviet Union from the fate of Yugoslavia. Բայց ինչ է այն ներկայացնում այսօր։ But what does it represent today? Արդյոք դա մի քաղաքական համակարգ է, քաղաքական համակարգ։ Is it now a political system? Արդյոք դա տնտեսական համակարգ է։ Is it an economic system? Արդյոք դա անվտանգության համակարգ է։ Is it a security system? Կամ բոլորը միասին։ Or is it all of those together? Ես պետք է հավաստեմ, որ անկախ պետությունների համագործակցությունը բոլորովին կամ բացարձակապես քաղաքական համակարգ չէ։ I have to assure you that the Commonwealth of Independent States is definitely not a political system. Քաղաքական համակարգ չէ երկու առումով, It is not a political system in two senses. որովհետև անդամ պետությունները կանգնած են տարբեր քաղաքական մակարդակներում, First, because the member states are on different political levels. կառուցում են տարբեր պետական կառույցներ, They're forming, building different state structures. սա մեկ, եւ երկրորդը անկախ պետությունների համագործակցությունում չկա եւ երբեք չի մշակվում միասնական արտաքին քաղաքականություն։ And secondly, the Commonwealth of Independent States does not have and is not in any way in the process of forming an integrated or a unified foreign policy. Բոլոր անդամ պետությունները իրենց արտաքին քաղաքականության մեջ բացարձակապես անկախ են։ All the member states are absolutely independent in their foreign policies. Թեև իհարկե ձգտում կա, նիստեր գումարվում են, ստեղծված է անկախ պետությունների արտաքին գործերի նախարարների մշտական խորհուրդ, There are some tendencies, of course. Meetings have been held. There is a commission or a council of foreign ministers of the independent states. որոնք իհարկե այս կամ այն հարցում մշակում են ընդհանուր մոտեցումներ, And in certain questions, this question or that question, they might form consensuses. ընդհանուր մոտեցումներ են մշակում, բայց չկա պարտադիր քաղաքականություն, որին պարտավոր են ենթարկվել բոլոր հանրապետությունները։ But there is no policy that is enforced in such a way that all of the member republics have to follow that policy. Եվ դուք դրան կարող եք ականատես լինել եւ CSE-ի խորհրդակցություններում եւ Միացյալ ազգերի կազմակերպության, ինչպես գլխավոր ասամբլեայում, այնպես էլ նույնիսկ անգամ անվտանգության խորհուրդ։ You can see that quite clearly in the consultations of the CSCE, as well as in the United Nations, be it in the General Assembly or even in the Security Council. Եթե դուք ուսումնասիրեք Միացյալ ազգերի կազմակերպության կոմիտեների բանաձևերի քվեարկությունները, ապա կտեսնեք, որ նախկին խորհրդային հանրապետությունները չափազանց մեծ խայտաբղետություն են ներկայացնում իրենց քվեարկություններով։ If you look at the voting records in the United Nations, you'll see that the different republics of the former Soviet Union create a colorful pattern of differential voting, different voting. Ուրեմն ես ասացի, որ անկախ պետությունների համագործակցությունը քաղաքական համակարգ չէ, դեռևս քաղաքական համակարգ չէ։ Գուցե ապագայում դա դառնա քաղաքական համակարգ։ At least now, as I tried to make clear, the CIS is not a political system. That it might become, it's true that in the future it might develop into such a political structure. Երկրորդ
թվում էր, թե խորհրդային անկախ պետությունների համագործակցությունը պետք է լինի գոնե տնտեսական համակարգ։ It seemed that at the very least the CIS should be an economic system. Որովհետև նկատի ունենալով նախկին սոցիալիստական կենտրոնացած տնտեսությունը դժվար էր պատկերացնել, թե այդ կենտրոնացած տնտեսությունը ինչպես կարող է այսօր միանգամից փլուզվել։ Because taking into consideration the former socialist centralized economy, it was hard to imagine how that economy can suddenly fall apart. Բայց դժբախտաբար այդ տնտեսական համակարգը նույնպես փլուզվեց։ But unfortunately that economic system also disintegrated. Ես ասում եմ դժբախտաբար, դա չի նշանակում, որ մենք չէինք ցանկանում վերափոխել այդ համակարգը, այդ կենտրոնացված տնտեսությունից, սոցիալիստական տնտեսությունից անցնել ազատ շուկայական հարաբերությունների։ Ամենևին ոչ։ In saying unfortunately, I don't mean to imply that we did not want the centralized socialist economy to develop, to change into a free market economy. Ես ասում եմ դժբախտաբար մի այլ տեսակետից, որ միանգամից քանդվեցին բոլոր տնտեսական կապերը հանրապետությունների միջև։ I say unfortunately because suddenly all of the economic ties between the republics fell apart. Որը վերջին հաշվով վնասեց բոլոր հանրապետություններին։ And this, in the final analysis, was to the disadvantage of all of the republics. Բոլոր հանրապետությունների, այդ թվում նաև Ռուսաստանի, որը ամենահարուստ հանրապետությունն էր։ In that it was to the disadvantage of all the republics, including Russia, which is the richest of the republics, the wealthiest of the republics. Ուրեմն լավագույն եղանակը կլիներ, որպեսզի միառժամանակ պահպանվեին այդ տնտեսական կապերը։ The ideal alternative would be that those economic ties be maintained. Եվ միաժամանակ սինխրոն բոլոր հանրապետություններում անցկացվեին տնտեսական ռեֆորմներ։ And at the same time, in a synchronized manner, all the republics would go through similar economic changes. Reforms. Եվ բայց սա ընդամենը ցանկություն է, But this is nothing more than a wish. որովհետև հանրապետությունները մի փոքր ոգևորվեցին անկախության էйֆորիայով։ It's only a wish because all the republics, after all, became a little excited in the euphoria of independence. Երբ անկախությունը դիտվում էր որպես բոլոր կապերի շուտապույտ խզում իրենց նախկին պարտներների հետ, They saw independence as meaning the complete and immediate cutting of ties with their former partners. Եվ երկրորդ այն պատճառով, որ հանրապետությունները ընտրեցին զարգացման տարբեր ճանապարհներ։ And the second reason, of course, was that the different republics chose different routes towards development. Բոլոր հանրապետությունները չէ որ հրաժարվել են սոցիալիստական տնտեսությունից, Not all the republics have given up on socialist economics. բոլոր հանրապետությունները չէ որ ընտրել են ազատ շուկայական հարաբերությունների ճանապարհը։ Not all republics have chosen the path of the free market. Ուրեմն այսօր ԱՊՀ-ի շրջանակներում ստորագրված են շուրջ 300 տնտեսական պայմանագիր, բազմակողմանի պայմանագրեր։ Within CIS circles today, there have been signed more than 300 multilateral agreements. Բայց այդ պայմանագրերից ոչ մեկը չի գործում, But none of them works. ոչ մեկը չի աշխատում։ None of them is operational. Այդ դեպքում կարող եք հասնել, թե ինչի վրա է հիմնված այդ ԱՊՀ-ի տնտեսական միասնությունը։ In this case, the question you might ask, on what is based the economic unity of the CIS? Մինչև անցյալ տարվա օգոստոս ամիսը այդ միասնությունը հիմնված էր միայն մեկ էլեմենտի վրա։ Until August last, this unity was based on only one element, Ռուբլու վրա։ the Russian ruble. Ռուբլին, որը միասնական վալյուտան էր բոլոր խորհրդային, նախկին խորհրդային հանրապետությունների համար։ The ruble was the
was the currency of all of the former Soviet republics. Անցյալ տարվա օգոստոսից այս էլեմենտը նույնպես վերացավ։ As of last August, that element has ceased to exist as well. Եվ այսօր միակ էլեմենտը, որ կապում է նախկին խորհրդային հանրապետությունները կամ ԱՊՀ-ի անդամ երկրները, դա ինչպես ասացի, ոչ թե բազմակողմանի պայմանագրերն են, Thus today, what brings together the economies of the CIS countries is not the multilateral agreements, այլ հանրապետությունների միջև կնքվող երկկողմանի պայմանագրերը։ but rather the bilateral agreements that are signed between the republics. Մի կողմից բոլոր հանրապետությունները հավաքվում են իրար գլխի, արագ-արագ ստորագրում են այդպես բազմակողմանի պայմանագրեր, On the one hand, all of the republics gather around each other and quickly sign multilateral agreements. բայց ամիջապես անցնում են կողքի սենյակ եւ սկսում են իրար հետ երկկողմանի պայմանագրեր ստորագրել, որովհետեւ ավելի շատ վստահում են դրանց, քան այդ բազմակողմանի But պայմանագրերը։ then immediately after signing them, they go in the side rooms and sign bilateral agreements in pairs because they trust those agreements more. Բայց դա դրական երևույթ է։ But that's a positive thing. Իսկապես պետությունները ձեռք են բերում հարաբերությունների նոր կուլտուրա։ It's true because the republics are developing a new culture of relations with each other. Եվ սա կարծում եմ պետությունների սովերենության ամենակարևոր արտահայտություններից մեկն է։ And the development of these traditions is, I believe, one of the most important expressions of the sovereignty of the republics. Երբ պետությունները իրենք են ընտրում իրենց պարտներներին, When the states choose their own partners, եւ ստեղծվում է առողջ մրցակցություն իրար միջև։ and a healthy competition develops between them. Եվ ավելին կարող եմ ասել, երևում է եւս մեկ նոր դրական երևույթ, Moreover, another positive element appears. եթե կոոպերացիան անդամ պետությունների առայժմ չի հաջողվում կառավարական մակարդակով, If at this point in time, the cooperation between the states of the CIS does not really happen on the state level, does not emerge on the level of governments, ապա շատ հետաքրքիր է, որ դա սկսել է հաջողվել մասնավոր բիզնեսի մակարդակով։ but it's important that it is succeeding on the level of private enterprise, private Սա businesses. չափազանց կարևոր է, որովհետև մասնավոր բիզնեսում արդեն ստեղծված են այնպիսի մեխանիզմներ, որ կարող են փոխադարձ հաշվարկներ կատարել իրար հետ, բոլորովին ամիջականորեն իրար հետ կապ չունեցող հանրապետությունները։ This is very important because private businesses in totally separate republics that have very little to do each other are able to create accounting between each other. Ուրեմն ես կարող եմ եզրակացնել, որ ԱՊՀ-ն առայժմ նաև տնտեսական համակարգ չէ։ I can therefore conclude that the CIS is at this point not an economic system either. At this point is not an economic system. Նաև տնտեսական համակարգ չէ։ Ուրեմն մնում է միայն մեկ բան, ինչն է պահում դրա կենսունակությունը։ That leaves one thing that might account for its vitality. Մեկը բոլոր հանրապետությունների ձգտումը ամենայն դեպս ունենալու տնտեսական որևէ համակարգ, One is the desire of all of the states to have some sort of a economic structure system, գոնե ապագայում, at least in the future, որովհետև առանց դրա բոլոր պետությունները հասկանում են, որ հնարավոր չէ գոյատևել, because all of the states understand that without that they cannot survive. թեև բոլորն էլ առանձին ձգտում են արագ կերպով ինտեգրացվել միջազգային տնտեսական համակարգերում։ Although each of them is trying its best to integrate itself into the international economic structures.
Բայց դժբախտաբար համարյա ալտերնատիվներ չունեն ոչ մեկը։ But one can say that none of them has any real alternatives. Ես սա պետք է նշեմ, որ բոլոր խորհրդային նախկին հանրապետությունները ունեցան այս հիասթափությունը։ I have to say that all of the former Soviet republics were faced with this disappointment. Նրանք ուզում էին դուրս գալ նախկին խորհրդային եւ քաղաքական եւ տնտեսական համակարգերից եւ արագ ընդգրկվել միջազգային տնտեսական ու քաղաքական համակարգերի մեջ։ They all wanted to come out of the former Soviet constraints and integrate themselves into the worldwide economic structures. Բայց քանի որ էֆեկտիվ պատասխան, էֆեկտիվ արձագանք չստացվեց, շատերը հիասթափվեցին։ But because there was no effective response, effective acceptance, they were all quite disappointed. Եվ երկրորդը ապահանջ այսօր անդամ պետությունների համար իրենից ներկայացնում է որոշակի անվտանգության համակարգ։ And the second thing that keeps it vital is that the CIS represents a security system of a sort. Եվ սա չափազանց կարևոր է։ This is extremely important. Որովհետև ամենամեծ մտավախությունը, որ կար խորհրդային միության քայքայումից հետո, դա անկախ պետությունների ապահովության խնդիրն էր։ The greatest concern that existed after the disintegration of the Soviet Union was the security of the former Soviet republics. Մանավանդ նկատի ունենալով, որ բոլոր հանրապետությունները գտնվում էին սահմանային գոտիներում, եզրային գոտիներում, Especially because all of the republics are on the border. Եվ անկախանալով պետք է հայտնվեին բոլորովին այլ աշխարհում, այլ հարևանների հետ։ And by becoming independent, they suddenly had to deal with new neighbors. Ահա ապահովության այս զգացումն էր, որ հանրապետություններին բոլոր դեպքերում, թեև իրենց անկախության ձգտմանը միավորեց անկախ պետությունների համագործակցության մեջ։ It was this concern for security that brought all of these republics which desired independence together in this Commonwealth. Սակայն այս առումով էլ չպետք է մտածել, որ ԱՊՀ-ն ձևավորված հստակ գործող անվտանգության համակարգ է։ But even in this sense, one should not be left with the impression that the CIS is a fully formed and operational security system. Նա չունի միասնական հրամանատարություն, It doesn't have a unified command. չունի, կարելի է ասել, ընդհանուր բանակ, It does not have an integrated army, թեև military. ինչպես ասացի, նորից այս առումով նույնպես կնքված են տասնյակ պայմանագրեր, տասնյակ համաձայնագրեր, Although there are dozens of agreements signed in this regard. բայց նրանցից ոչ մեկը կարելի է ասել պարտադիր չեն անդամ պետությունների համար։ But one can say that not one of them is enforceable, enforceable on the signatories. Ուրեմն ես բոլոր դեպքերում սա կբնութագրեի, եթե ասացի սա անվտանգության համակարգ է, բայց ոչ որպես դասական համակարգ, կլասիկ համակարգ։ So when I say that it is a security structure, a security system, I do not mean it's a security system in the classic sense, Այլ ավելի շուտ որպես հոգեբանական անվտանգության համակարգ։ but more as a psychological system of security. Ես չեմ ուզում մեկնաբանել այս տերմինը, ես կարծում եմ նկատի ունենալով նախկին խորհրդային միության 70-ամյա փորձը ինքնըստինքյան հասկանալի է, թե ես ինչ նկատի ունեմ։ I don't want to interpret what I just said. I think taking into consideration the 70-year experience of the Soviet Union, it's quite clear what I'm referring to. Սա իսկապես հոգեբանորեն այդ միասնությունը, որ գոյություն ունի անկախ պետությունների համագործակցության մեջ, պետություններին տալիս է որոշակի անվտանգության կամ ապահովության երաշխիքներ։ On a psychological level, the unity that exists between the former Soviet Soviet republics gives them certain guarantees of security. Եվ սա ոչ միայն ներսում, այլև դրսի աշխարհի համար։
And this is not only on the internal level, but also towards the external world. Համենայն դեպս նախկին խորհրդային միության արտաքին սահմանները դրսի աշխարհի համար ունեն ինչ որ հոգեբանական նշանակություն։ It is true, after all, that the boundaries of the former Soviet Union with the outside world continue to have a certain special significance for the outside world. Երկրորդ հարցը, որին ես կփորձեմ անդրադառնալ, բայց մի քիչ ավելի համառոտ, The second set of issues that I want to deal with today, although on a briefer, probably more briefly, դա վերաբերում է Ռուսաստանի դերին, is the role of Russia. որովհետև ես տեղյակ եմ, որ Ռուսաստանի դերը կամ նրա մտադրությունները լուրջ քննարկման առարկա են արևմտյան աշխարհում։ Because I know that the role of Russia and the intentions of Russia are seriously examined in the Western world. Մասնավորապես լրջորեն խոսվում է Ռուսաստանի կողմից իմպերիայի վերականգնման կամ խորհրդային միության վերականգնման նպատակների մասին։ I know that there are serious discussions in the West about the re-emergence or the rebuilding of the Russian Empire. Եթե նայենք արտաքին երևույթներին, գուցե հիմքեր կան նման խոսակցությունների համար։ If we look at external appearances, there might be bases for such discussions, conversations. Բայց ես կարող է ներկայանամ մի փոքր օրիգինալ, եթե փորձեմ հիմնավորել հակառակը։ But I might seem to be being a little original when I try to show the opposite. Նախ իհարկե ես չեմ կարող բացառել եւ ոչ ոք չի կարող բացառել, որ Ռուսաստանում իհարկե կան շատ լուրջ ուժեր, բավականին հզոր ուժեր, որոնք կանեն ամեն ինչ, որպեսզի վերականգնեն խորհրդային միությունը, վերականգնեն ռուսական իմպերիան։ I cannot deny or rule out the fact that there are serious and quite powerful forces within Russia that want to see the re-emergence of the Soviet Union and the re-emergence of the Russian Empire. Սա հասկանալի է։ This is understandable. Եվ անհասկանալի կլիներ, եթե նման ուժեր չլինեին։ It would be hard to understand and it would be bizarre if such forces did not exist. Որովհետև 400 տարվա իմպերիական ավանդույթները, իմպերիական հոգեբանությունը հնարավոր չէր, որ ռուս ժողովուրդը դրանից կարողանար միանգամից ազատվել։ It would not be possible for the Russian people to suddenly liberate themselves of 400 years of imperial tradition and imperialist psychology. Բայց չպետք է մոռանալ, որ նման ուժեր կան ոչ միայն Ռուսաստանում, այլ նաև նախկին խորհրդային բոլոր հանրապետություններում։ But such forces, we should remember, exist not only in Russia, but in all of the republics of the former Soviet Union. Բոլոր հանրապետություններում, այդ թվում նաև Հայաստանում, կան ուժեր, որոնք այսպես նոստալգիայով տարված անցյալի նկատմամբ կերազեին վերականգնել խորհրդային միությունը, ռուսական իմպերիան։ There are these forces in all the republics, including Armenia, who with a sense of nostalgia would like to see the Soviet Union and the Russian Empire come back. Բայց այս բոլորով հանդերձ ես կարծում եմ, որ Ռուսաստանում ամենայն դեպս իշխանությունը գտնվում է բոլորովին այլ ուժերի ձեռքում։ But I believe that in Russia the government is in totally different hands. Ռուսաստանում իշխանությունը գտնվում է իրապես դեմոկրատ, իրապես ռեֆորմիստական ուժերի ձեռքում։ Power in Russia is in the hands of truly democratic and truly reformist forces. Որոնք քաղաքական գործելակերպում դասական պրագմատիկներ են, who in their political practice are classical pragmatists, որոնք իրենց արժև դրել են զուտ գործնական խնդիրներ, they have put before them only totally practical questions, որոնցից կարևորագույնը ռուսական
իդենտիտեի սահմանումն է, the most important of which is the definition of Russian identity. շատ բարդ գործ, որովհետև նորից եմ կրկնում, խախտվել է, փոխվել է 400 տարվա իրականությունը։ This is a very complex and difficult task because, as I pointed out, a 400-year-old situation has changed. Ուրեմն առաջինը ռուսական իդենտիտեի սահմանումը, Therefore, the first task before them is the definition of the Russian identity, Ռուսաստանի ազգային շահերի սահմանումը the definition of Russian national interests, եւ իրականում ես կարող եմ մի փոքր պատկերավոր կերպով ասել, ավարտումը այն մեծ գործի, որը 1917 թվականին սկսել էր Կերենսկին, բայց չկարողացավ ավարտել, որովհետև Լենինը խանգարեց։ and to put it in a kind of figurative way, the completion of the task that Kerensky began in 1917 but was not able to complete because Lenin interrupted. Իսկն ես հավատում եմ եւ իմ շփումները Ռուսաստանի ներկա իշխանությունների հետ, մասնավորապես Ելցինի, Կոզիրևի, կառավարության, Գայդարի, Գրաչովի հետ ինձ հիմք են տալիս ասելու, որ Ռուսաստանի ներկա իշխանությունները ամենևին մտադրություն չունեն վերականգնելու խորհրդային կայսրությունը կամ ռուսական կայսրությունը։ I believe, and my contacts with Yeltsin, Kozyrev, the government, Gaidar, Grachov, lead me to believe that the people in power in Russia have no intention to reestablish the Russian Empire. Ես կարող եմ վերել մեկ-երկու փաստ, որոնք ես կարծում եմ չափազանց պերճախոս են եւ վստահ եմ դուք էլ կհամոզվեք դրանով։ I will bring up a couple of points of evidence that I think are quite will be quite convincing. Thank you. I'm sorry. Առաջինը Ռուսաստանը առաջին երկիրն էր, որը 91 թվականի դեկտեմբերին ճանաչեց բոլոր նախկին խորհրդային հանրապետությունների անկախությունը։ First of all, Russia in December of 1991 was the first country that recognized the independence of all of the former Soviet republics. Երկրորդը Ռուսաստանը 92 թվականին, երբ մի քանի հանրապետություններ ուզում էին ստեղծել իրենց ազգային բանակները, մասնավորապես Ադրբեջանը եւ Ուկրաինան, ամենաշատը դրանք էին պայքարում դրա համար։ Secondly, in 1992, when some of the republics, specifically Azerbaijan and the Ukraine wanted to form their own national militaries, national armies, and they were fighting hard for that. Այս ժամանակ Ռուսաստանը բոլոր հանրապետություններին խնդրում էր, որպեսզի նրանք վերցնեն կամ ազգայնացնեն իրենց տարածքներում գտնվող ռուսական զորքերը։ At the same time, Russia was asking all of the republics to nationalize the Russian armies that were within their territories. Մեզ էլ են խնդրել, բազմիցս, նույնիսկ պահանջել, եկեք ձեր մոտից էլ թողնենք հեռանանք։ They have asked us too, many times. They've even demanded that we allow them to leave us. Մենք չենք ուզել, մեր դեպքում այլ բոլորովին այլ էր։ We are the ones who have not wanted them to leave. In our case, it's been different. Եվ երրորդ փաստը, The third element of evidence, ես արդեն ասացի, անցյալ տարվա ամռանը Ռուսաստանը փոխեց ռուբլին, մտցրեց նոր ռուբլի եւ դրանով փաստորեն բոլոր հանրապետություններին վտարեց ռուբլու գոտուց։ and as I pointed out, last summer, Russia changed the ruble, and by doing that, in effect, expelled all of the republics from the ruble zone. Իսկ եթե Ռուսաստանը ուզենար հանրապետությունները պահել իր ձեռքում, իր լծի տակ, նրան բանակներ պետք չէին։ Ավելի լուրջ լծակ, քան ֆինանսները, քան ռուբլին, նա չուներ եւ չէր կարող հնարել, չէր կարող ստեղծել։ If, after all, Russia wanted to keep all the republics within its hands, under its yoke, it didn't need armies. All it needed was the financial element, and it didn't really need to invent new factors, new elements to keep
keep the republics in its hands. Ռուսաստանը ինքը հաստորեն հանրապետություններին դրեց այնպիսի վիճակի մեջ, որպեսզի նրանք հեռանան ռուբլու գոտուց եւ ստեղծեն ներդնեն իրենց ազգային դրամները։ Russia itself created the circumstances under which the republics had to leave the ruble zone and create their own national currencies. Դրանից առաջ մենք ամեն ինչով կախված էինք Ռուսաստանից, թեև 2 տարի անկախ պետություն էինք, բայց իրականում տնտեսապես լիովին կախված էինք Ռուսաստանից։ Before that, we were totally dependent on Russia. Even though for 2 years we were an independent republic, in the financial area, we were totally dependent on Russia. Մենք հնարավորություն չունեինք վարելու ինքնուրույն տնտեսական կամ ֆինանսական քաղաքականություն։ We had no possibility of having our own independent or autonomous economics or financial policy. Դրամի էմիսիան մենք չէինք իրականացնում։ Իրականացնում էր Ռուսաստանի կենտրոնական բանկը։ We were not the ones who issued currency. It was the Central Bank of Russia. Մենք չէինք կարող վերահսկել ինֆլյացիան։ We had no way of acting against inflation. Մենք չէինք կարող փաստորեն կառավարել բյուջեի դեֆիցիտը։ We had no way of dealing with the budget deficit. Մենք իսկապես խորապես պետք է շնորհակալ լինենք, գուցե մենք էլ պատրաստ չէինք։ Հոգեբանորեն պատրաստ չէինք դուրս գալ ռուբլու գոտուց։ Ռուսաստանը փաստորեն մեր գլխին սառը ցնցուղ լցնելով մեզ դրեց ճիշտ ճանապարհի վրա։ We have to be thankful. In fact, we were not ready, especially psychologically, we were not ready to leave the ruble zone, and Russia kind of poured cold water over our heads and put us into the direction that we needed to take. Այսօր, թեև մենք շատ դժվարություններ ունենք ֆինանսական բնագավառում, տնտեսական բնագավառում, բայց ես կարող եմ հավաստել, որ տնտեսության կառավարումը, ֆինանսական համակարգի կառավարումը մեզ համար շատ ավելի հեշտ է, շատ ավելի հասկանալի այսօր, քան առաջ։ Today, even though we have many difficulties in the economic and financial area, I have to say it's the governing of our economy is much easier and more manageable. Ահա մի քանի փաստեր, որոնք ես կարծում եմ ավելի լավ, քան որևէ այլ բան խոսում են Ռուսաստանի բուն մտադրությունների մասին։ I think these facts are very good indicators of Russia's real intentions. Այսինքն, եթե փորձեմ եզրակացնել, կարող եմ ասել հետևյալը. Ճիշտ է, վերջին 3-4 տարիների ընթացքում Ռուսաստանի քաղաքական ուժերի միջև ընթանում է պայքար երկու հոսանքների միջև։ It's true, if I want to summarize or recapitulate, that there is an internal struggle within two currents of Russian political force. Իմպերիալիստների The imperialists եւ պրագմատիկ դեմոկրատների միջև։ and the pragmatic Democrats. Եվ մինչև հիմա գերակշռությունը կամ հաղթանակը պատկանում է պրագմատիկ դեմոկրատների։ And up to this point, the pragmatic Democrats are victorious. Եվ ես հուսով եմ, որ եւ վերջնական հաղթանակը նույնպես կպատկանի նրանց։ And I'm full of hope that the final victory will also be theirs. Այսքանը ասելով ես չեմ ուզում իհարկե սխալ հասկացվել Saying all this, I don't want to be misunderstood. եւ ժխտել, որ Ռուսաստանը չունի ինչ որ հետաքրքրություններ կամ ազգային շահեր նախկին խորհրդային միության այլ հանրապետություններում։ I don't want to deny that Russia has certain interests, certain national interests in the former Soviet republics. Ամենևին ոչ։ Absolutely not. Ռուսաստանը ունի շահեր Russia does have interests, եւ դա չի էլ թաքցնող։ and it makes no secret of them. Այդ շահերը հետեւյալն են։ The interests are the following. Ռուսաստանը իսկապես ուզում է մի կողմից ազատվել նախկին խորհրդային հանրապետությունների բեռից, դրանք բեռ են իր համար։ It truly wants, on the one hand, to be liberated of the burden of the former Soviet republics. They are truly burdens upon Russia. Բայց մյուս կողմից Ռուսաստանը չափազանց խանդոտ է վերաբերում այն հանգամանքին, որ իր կողմից լքված նախկին խորհրդային հանրապետություններում ստեղծված քաղաքական վակուումը փորձ է արվում լցվել
այլ ուժերի կողմից, երրորդ պետությունների կողմից։ At the same time, Russia has a very jealous attitude towards the fact that the vacuum created by its departure from the former Soviet republics is being filled, or attempts are being made to fill it, by other forces. Այսինքն, Ռուսաստանը շատ սիրով կհեռանար Անդրկովկասից, Միջին Ասիայից, Մերձ Բալտիկայից, Yes, Russia would love to leave Transcaucasia, Central Asia, the Baltics, եթե այդ գոտիները չփորձեին մտնել այլ ուժեր, եթե Անդրկովկաս չփորձեին մտնել Թուրքիան եւ Իրանը, if other forces did not try to fill that vacuum, if Turkey and Iran did not try to enter into Transcaucasia, եթե Միջին Ասիա չփորձեին մտնել, ասենք Իրանը, Աֆղանստանը, Պակիստանը, Չինաստանը, Ճապոնիա, if Iran, Afghanistan, Pakistan, China, and Japan did not try to penetrate Central Asia, ահա սա է այդ դիլեման։ here is the dilemma. Մի կողմից Ռուսաստանը կուզեր հարգել բոլոր պետությունների սուվերենությունը, չմիջամտել նրանց գործերին, On the one hand, Russia would like to respect the sovereignty of all these states and not interfere in their affairs. մյուս կողմից նա ստիպված է հակակշռել այլ ուժերի թափանցմանը իր նախկին ազդեցության ոլորտները։ At the same time, it has to balance out the attempts to penetrate its former territory by outside forces. Մի քանի խոսք էլ Լեռնային Ղարաբաղի իրավիճակի մասին եւ այդ խնդրի կարգավորման գործընթացի մասին։ Let me also say a few words now about the situation in Mountainous Karabakh and the efforts to bring an end to the situation there, Որով ես կավարտեմ իմ խոսքը։ with which I will conclude my remarks. Այսօր Լեռնային Ղարաբաղում իրավիճակը կարելի է բնութագրել հետևյալ կերպ։ Today, the situation in Mountainous Karabakh can be characterized as follows. 3 տարվա պատերազմից հետո, ես ասում եմ 3, որովհետև պատերազմը սկսվեց 91 թվականի ապրիլին, After 3 years of battle, I say 3 years because the actual fighting began in April of 91. այսօր հակամարտող կողմերը եկել են այն իրավիճակին, երբ կարծեք թե հարցի ռազմական լուծումը սպառվել է։ The military sides to the conflict have appeared to have come to the conclusion that the military options have come to an end. Ադրբեջանի կողմից այս ձմռանը ծավալած հսկայական եւ երկարատև հարձակման ձախողումից հետո Ադրբեջանը նույնպես եկել է այն համոզման, որ հարցը ռազմական լուծում չունի։ After the failure of Azerbaijan in its long and intensive attack this winter, it too seems to have come to the conclusion that there is no military solution. Սա այս պատերազմի ամենակարևոր արդյունքն է։ This is the most important outcome of the fighting so far. Այսօր ակնհայտ է, որ հակամարտող երկու կողմն էլ, եւ Ղարաբաղը, եւ Ադրբեջանը հոգնել են պատերազմից։ It's clear that both sides of the conflict, Nagorno-Karabakh and Azerbaijan, are tired of fighting. Երկու բանակներն էլ այլևս չեն ուզում կռվել, Both armies no longer want to fight որովհետեւ շատ արյուն է թափվել, because much blood has been spilled. շատ տարածքներ են իրարից գրավվել, Many territories have been taken from each other. բազմաթիվ զոհեր են եղել, 100,000-ավոր գաղթականներ, There have been many people have died. There have been hundreds of thousands of refugees երկու կողմից։ from both sides. Եվ սա կարծում եմ ամենահարմար պահն է, ամենապատմական շանսն է խաղաղություն հաստատելու համար։ I think this is the most opportune moment. This is the historical opportunity for creating peace. Սա չափազանց կարևոր է խաղաղության process-ի համար, This is very important for the peace process.
որովհետև եթե կողմերը պատրաստ չլինեին խաղաղության, ոչ մի միջնորդություն նրանց չէր ստիպի խաղաղություն հաստատել։ Because if the sides were not ready for peace, no sort of intervention would make them enter into peace. Այսօր հակամարտությունը Ղարաբաղից ու Ադրբեջանից տեղափոխվել է միջնորդների միջև։ Now the fighting is not taking place between Karabakh and Azerbaijan, but between the mediators. Thank you. Ես նկատի ունեմ Ռուսաստանը եւ CSE-ը։ I have in mind Russia and the CSCE. Սրանցից յուրաքանչյուրը ուզում է այս միջնորդական ջանքերի մեջ խաղալ կենտրոնական տեղ։ Each of these wants to play the central role in the mediation process. Նրանց միջև կան մի քանի հակասություններ, There are some differences between the two, որոնք բավականին բարդություն են ստեղծում, բավականին դժվարացնում կամ հետաձգում են խաղաղությունը։ and these create many complexities and make difficult or rather postpone the peace process. Ես կարծում եմ բոլորը գիտակցում են եւ Վաշինգտոնյան իմ հանդիպումների ժամանակ էլ ես ստացա նման հավաստիացումներ, որ այսօր խնդիրը կայանում է հետեւյալով։ I think that everyone has become convinced, and I received assurances to this effect in Washington as well, Միավորել, համադրել Ռուսաստանի եւ CSE-ի միջնորդական ջանքերը bring together the mediation efforts of Russia and the CSCE, եւ անել ամեն ինչ, որպեսի միջազգային հանրությունը հանդես գա մեկ միասնական խաղաղարար պլանով։ and do everything in order that the international community comes out with one integrated peace plan. Քանի դեռ կա երկու պլան, խաղաղություն չի լինի, As long as there are two plans, there will not be peace. որովհետեւ յուրաքանչյուր կողմ եւ Ադրբեջանը եւ ինչու՞ չէ նաեւ մենք միշտ էլ հնարավորություն ունենք մանևրելու երկու պլանների միջև, փորձելու տեսնել ով ավելի շատ է տալիս։ Because as long as there's more than one, as long as there are two plans, each of the sides, all of the sides, Azerbaijan and why not us too, are look for opportunities to maneuver between the two plans, see which one offers them more. Սա շատ բնական է եւ նորից եմ կրկնում, քանի դեռ միջազգային հանրությունը կողմերին, հակամարտող կողմերին չի ներկայացրել եւ նրանց չի պարտադրել մեկ միասնական պլան, խաղաղություն չի լինի։ So I think this is very natural, and I repeat that as long as the international community has not brought its plans together and doesn't present and sort of force the sides to accept one plan, there will not be peace. Ուրեմն այսօր խաղաղությունը կախված է հենց այս հարցի լուծումից։ So today, peace depends on the resolution of this question. Այսինքն, եթե պատերազմը վերսկսվի, ամենևին չպետք է մեղադրել ոչ Ադրբեջանին, ոչ Ղարաբաղին, այլ պետք է մեղադրել միջազգային հանրությանը։ So if war were to recommence, neither Azerbaijan nor Karabakh should be blamed, but rather the international community. Եվ երկրորդ կարևոր էլեմենտը Second important element դա այն է, որ արդեն բոլորը համոզված են, բացի թերևս Ադրբեջանից, որ խաղաղություն հնարավոր է հաստատել միայն ու միայն Լեռնային Ղարաբաղի սահմանների երկայնքով միջազգային բաժանարար ուժերի տեղադրման միջոցով։ And everyone is convinced at this point, this is the second important element, everyone except perhaps Azerbaijan, that peace can be established only through the installation of separation forces between the, along the borders of Mountainous Karabakh. Մինչև վերջերս այս հարցում նույնպես միջնորդների միջև տարաձայնություններ կային, Until recently there were differences between the mediators on this question. Ռուսաստանը վաղուց էր պնդում, որ առանց բաժանարար ուժերի հնարավոր չէ կոնֆլիկտի լուծումը, Russia has long been insisting that the resolution of the conflict is not possible without separation forces. իսկ CSE-ին դեռևս մտածում էր, որ խաղաղություն հնարավոր է հաստատել միայն դիտորդների օգնությամբ։
whereas the CSCE believed that perhaps it is possible to establish peace only through the installation of monitors. Այսօր ես կարող եմ նշել, որ CS-ի նույնպես հրաժարվել է այս մտքից եւ եկել է այն համոզման, որ առանց բաժանարար ուժերի խաղաղություն հաստատել հնարավոր չէ։ I can say that today the CSCE too has come to the conclusion, has come to the conviction that separation forces are required for the establishment of peace. Թեև CS-ի պլանում այդ ուժերը կոչվում են ոչ թե բաժանարար ուժեր, այլ միջազգային անվտանգության ուժեր։ Even though in the CSC plan those forces are not called separation forces, but International Security Force. international security forces. Okay. Բայց տերմինները կարևոր չեն, կարևորը էությունն է։ But the terminology is not important, the nature is important. Ես համենայն դեպս համոզված եմ կամ ավելի ճիշտ հուսով եմ, որ CS-ի եւ Ռուսաստանի տարաձայնությունները շատ շուտով կհարթվեն։ I am convinced, or more accurately, I am hopeful that the differences between Russia and CSC will soon be resolved. Եվ մինչև առաջիկա ձմեռ վերջապես Լեռնային Ղարաբաղում կհաստատվի այնքան փայփայված խաղաղությունը։ And by next winter in Mountainous Karabakh will be established the peace that is so much desired. Իսկ խաղաղությունը մեզ համար նշանակում է անվտանգություն, And for us, peace means security. մեզ համար նշանակում է Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական գոյություն, For us, it means the physical existence of the people of Mountainous Karabakh. խաղաղություն մեզ համար նշանակում է բլոկադաների վերացում, For us, peace means the removal of blockades. Հայաստանի ազատ տնտեսական հարաբերություններ իր բոլոր հարևանների հետ, Means free economic relations between Armenia and all of its neighbors. այսինքն նորմալ տնտեսական կենսագործունեություն։ It means normal economic activity. Որը ես հուսով եմ շատ շուտով կհասցնի Հայաստանի տնտեսության զարգացմանն ու ժողովրդի բարեկեցության։ Which I hope will quickly lead to the development of Armenia's economy and the improvement of the conditions of life for the population of Armenia. Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Thank you for your attention. We have time for a number of questions, and as you can see, we have microphones on the first level, both on the right and the left. And for the people who would like to ask a few questions, if they could come down to the first level and try to keep their questions as short as possible. The President has got a very busy schedule today, and we're going to try to keep him on that schedule. My name is Sonia Ketchen. I'm from the Harvard Russian Research Center. Mr. President, it was a wonderful presentation. Could you answer the following question? Can you bring an example of an event when your training as an historian served you and Armenia especially well? Իմ անունը Սոնյա Քեչյան է, ես ուրեմն Հարվարդի ռուսական ուսումնասիրության բաժանմունքում եմ աշխատում, սքանչելի ներկայացումից շնորհակալ ենք։ Ուզում էի մի օրինակ տակ, որ ձեր պատրաստությունը իբրև գիտնական, իբրև պատմաբան հատկապես օգտակար է եղել ձեզի իբրև քաղաքական գործիչ։ Շատ բարդ հարց է։ It's a difficult question. Ընդհանրապես ես ասեմ պատմաբանի գործը չի քաղաքական ասպարեզը։ I think politics is not for historians.
Բայց մի ուրիշ բան էլ կարող եմ ասել, Իհարկե, եթե ես վաղուց որոշած լինեի, որ պիտի ճակատագիրը ինձ այսպիսի բախտ հատկացնի, ես բոլորովին այլ պատրաստություն կփորձեի ձեռք բերել։ On the other hand, if I knew a long time ago that fate would have this kind of a job in store for me, I would try to train myself in a different way. Բոլորովին։ One request. Ես շատ լավ հարց տվեցիք, ես պիտի պատասխանեմ ինչ I'm not finished. You gave me a good question, and I'm going to answer it. Մի բան էլ պետք է ասեմ, որ ինձ համար եւ ոչ թե քաղաքականության մեջ ես գյուտեր արեցի այս 6-7 տարիների ընթացքում։ Ես քաղաքականության մեջ ընդամենը միայն սովորեցի։ Բայց ինձ համար հետաքրքիր էր, որ գտնվելով քաղաքական իրադարձությունների կենտրոնում ես պատմության մեջ գյուտեր արեցի։ Դա էր հետաքրքիր։ I don't think I made great discoveries in the field of politics. I think all I've done in the last 6-7 years in politics is learned. But where I've made discoveries is in the field of history. Ես աստիճանաբար կարծեք թե հասկացա, որ պատմությունը ամենևին էլ իրականության ճշգրիտ արտացոլումը չէ։ I am learning, or I've learned step by step, that history is not a very true representation of reality. Դժբախտաբար պատմությունը չի արձանագրում այնպիսի փաստեր, որոնց մասին հայտնի չէ, բայց որոնք իրականում շատ ավելի մեծ դեր են խաղում, քան արտաքին իրադարձությունները։ Unfortunately, history does not make a record of those facts that are very important in the development of events, but are less obvious than the appearances that history often records. Ցավալի է, բայց այդպես է։ It's painful, but true. A request. Could I ask you to autograph your book? There'll be a little time at the end, perhaps, but we're going to have to go back to the question. I want to welcome the President to America again. And 2 days ago in Washington, you gave an interview where you stated, "I have no choice in regard to welcoming Russian peacekeepers." I want to know exactly what you meant by that and what steps did you take before coming to that conclusion? Ուզում եմ նորից բարի գալուստ ասել ձեզի Ամերիկա, դուք 2 օր առաջ Վաշինգտոնում մամուլի ասուլիսի ընթացքին ասացիք, որ դուք այլընտրանք չունեք, բացի բարի գալուստ ասելու, բարությամբ ընդունելու ռուսական ուժերը շրջանում։ Կարող եք ավելի բացատրել, թե ինչպես հասակ այդ եզրակացության, ինչ քայլեր արիք, որ այդ եզրակացության հասակ։ Շատ պարզ։ Ես ասացի արդեն, որ մենք համոզված ենք, եւ իդեպ այս համոզումը արդեն ընդհանուր է, բոլոր եւ միջնորդները, եւ Միացյալ Նահանգները, եւ Եվրոպան համոզված են, որ Լեռնային Ղարաբաղում առանց բաժանար ուժերի խաղաղություն հաստատել հնարավոր չէ։ It's very simple. I stated already that we're convinced, everyone is convinced, we're convinced, the mediators are convinced, the United States and Europe are convinced that peace cannot be established without the establishment of separating forces. Սա պարտադիր պայման է խաղաղություն հաստատելու համար։ This is a sine qua non of establishing peace. But why Russian Բայց peacekeepers? ինչու ռուս? Ես հիմա շարունակում եմ։ Հիմա I'm continuing, Sorry. I'm not done yet. ես սահմանում եմ ելակետերը։ I'm still defining the parameters. Okay. Ուրեմն մեկ ելակետ, որ խաղաղություն առանց բաժանարար ուժերի հնարավոր չէ։ Սա կարևոր ելակետ է։ First point of departure. Երկրորդ ելակետը, որ խաղաղությունը մեզ պետք է օդի եւ ջրի պես։ Second point of departure is that peace is necessary for us like we need oxygen and we need water. Երկու ելակետ։ Մեզ օդի եւ ջրի պես պետք է խաղաղություն, որովհետեւ մենք այլևս չենք ուզում արյուն թափել, չենք ուզում կորցնել մեր զավակներին, մենք ուզում ենք ճեղքել բլոկադաները եւ նորմալ տնտեսություն վարել։ That's the second point of departure. We need peace.
We don't want to spill any more. We don't want any more blood to be spilled. We don't want to lose any more of our children. We want to tear down the blockade. We want to have a normal economy. Երրորդ ելակետը։ Այս առաջին երկուսից ենթադրվում է, որ մենք պետք է ողջունենք ցանկացած ուժի, որը բերում է այդ խաղաղությունը։ The third point of departure that comes out of the first two is that we should welcome any force that brings us that peace. Այսօր միայն Ռուսաստանն է ամբողջ աշխարհում, միայն Ռուսաստանն է պատրաստակամություն հայտնել խաղաղար ուժեր ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Today, in all of the world, only Russia has expressed the willingness to send such forces to the area. Ոչ ոք, ոչ ոք, ոչ մի այլ երկիր նման առաջարկ մեզ չի արել։ No other country has made a similar suggestion to us. Եվ շատ բնական է, որ իմ պատասխանում ասված էր ալտերնատիվ չկա։ And that's why in my interview I said there is no alternative. Դրա համար ես ասել եմ, մենք պետք է ողջունենք այդ ուժերի տեղակայումը։ That's why I've said we should welcome those forces. Շնորհակալություն։ Խնդրեմ։ Mr. President, my name is Herman Purutyan from Worcester Armenian radio program. During your political career, you had an opportunity to work with both Presidents Gorbachev and Yeltsin. Could you comment on how their styles may differ, what it was like working with both of them, and how their attitudes toward Armenia perhaps differ, and what the current attitude is? Thank you. Ես Սերման Պրուդյանը եւ Worcester քաղաքի հայկական ռադիոժամի աշխատող եմ, ուրեմն դուք ձեր քաղաքական կյանքի ընթացքին արիթին եք ունեցել մոտից աշխատելու թե Գորբաչովի հետ թե Ելցինի հետ, կարող եք մի երկու խոսք ասել իրենց գործելակերպի տարբերության մասին ու նաեւ այդ մասին, որ իրենց մոտեցումը Հայաստանի հանդեպ ինչպես է տարբեր իրարուց։ Հայաստանի հանդեպ մոտեցումը իհարկե կախված է այդ մարդկանց ընդհանուր մարդկային բնութագրից եւ քաղաքական կոնցեպցիաներից։ Their attitude towards Armenia, of course, is tied in with their character as humans as well as their general political philosophies. Եվ ես կարծում եմ, եթե փորձեմ գնահատել նրանց այս տեսակետից, արդեն հայտնի կլինի նրանց վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ։ So were we to look at their characters and politics, we could figure out what their approach is towards Armenia. Նախ Գորբաչովի մասին։ First, Gorbachev. Իհարկե արևմուտքում նրա մասին շատ մեծ համարում կա, նա համարվում է մեծ քաղաքական գործիչ, որը պատմական դեր է խաղացել ոչ միայն Ռուսաստանի, ոչ միայն Խորհրդային Միության, այլ նաև համաշխարհային մասշտաբով։ I know that in the West he's looked up at as a great political figure, as someone who's played a pivotal role in history, not only for the Soviet Union, but in world history. Եվ դժվար կլինի չհամաձայնել նման գնահատականների հետ, եթե մենք նրա գործունեության մասին դատելու լինենք նրա գործունեության արդյունքներով։ And it would be very difficult to not agree with that assessment if we were to judge his activity by the outcome of his activity. Իսկապես Գորբաչովից հետո վերացավ կոմունիստական ռեժիմը։ Truly, after Gorbachev, the communist regime fell. Վերացավ ռուսական իմպերիան, The Russian Empire came to an end. քանդվեց Բերլինի պատը, The Berlin Wall was torn down. ավարտվեց Սառը պատերազմը։ The Cold War came to an end. Եթե այս ամենը կապենք Գորբաչովի անվան հետ, իսկապես նա դառնում է պատմական մեծ դեմք։ If we tie all of this to Gorbachev's name, then he becomes a truly great historical personality. But Ես կարծում եմ քաղաքական գործչի մեծությունը գնահատվում է ոչ թե նրա գործունեության արդյունքներով, you don't judge the greatness of a person by the
outcome of the policies the person follows, այլ նրանով, թե ինչ նպատակներ էր դրել այդ քաղաքական գործիչը իր առջև եւ ինչի հասավ։ but by the intentions, the goals that the political personality was trying to reach, and whether those were the goals that that political personality indeed achieved. Ոչ 1985 թվականին, երբ Գորբաչովը եկավ իշխանության գլուխ, ոչ էլ 1991 թվականին, երբ նա հեռացավ իշխանությունից։ Գորբաչովը իր առջև խնդիր չէր դրել վերացնել խորհրդային միությունը, վերացնել կոմունիստական ռեժիմը։ Այդպիսի խնդիր իր առջև չէր դրել նա։ Neither in 1985 when Gorbachev came to power, nor in 1991 when his rule came to an end, did he have the intention of bringing an end to communist power or bringing an end to the Soviet Union. Իսկ մի քաղաքական գործիչ, որ իր առջև դրել էր որոշակի խնդիրներ, բայց իր գործունեության արդյունքում հասել էր բոլորովին այլ խնդիրների, ինձ համար մեծ քաղաքական գործիչ չի կարող լինել։ So a political personality who pursues a certain set of goals in his activity but reaches an entirely different set of results cannot be assessed as a great political personality. Գորբաչովը այսօր մի շանս ունի իսկապես մտնելու պատմության մեջ եւ դառնալու պատմական խոշոր դեմք։ Gorbachev now has one chance to really enter history as a great political figure. Եթե նա հրապարակի գտնի ինչ որ գաղտնի փաստաթղթեր, գաղտնի ձայնագրություններ, որ նա 1985 թվականին, 86 թվականին ուզում էր վերացնել կոմունիզմը, ուզում էր վերացնել խորհրդային միությունը։ That's if he finds some secret documents, secret recordings or something that show that in 1985, 1986 he had set before him the goal of bringing an end to communism in the Soviet Union. Գորբաչովը 85 թվին իշխանության եկավ եւ մեկ նպատակով ընդամենը։ In 1985, Gorbachev came to power with but one goal. Իհարկե նախելոք մարդ էր, նոր սերնդի կոմունիստ, Of course, he was an intelligent man. He's an intelligent man, a communist of the new generation. շատ խելացի, շատ խորամանկ, շատ փորձված գործիչ, Intelligent, experienced, cunning. բայց նա տեսնում էր, որ խորհրդային միությունը եւ որպես քաղաքական համակարգ, եւ որպես մանավանդ տնտեսական համակարգ լրիվ սպառել էր իրեն։ But he saw that the Soviet Union, both as a political and as an economic system, had completely consumed itself. Նա իր առջև խնդիր դրեց առողջացնել, ուժեղացնել խորհրդային միությունը։ His goal was to bring the Soviet Union back to health, back to strength. Առողջացնել քաղաքական ռեֆորմների միջոցով, առողջացնել տնտեսական ռեֆորմների միջոցով։ To cure it through political reforms and through economic reforms. Իհարկե, կառավարելի որոշակի սահմանների մեջ գտնվող ռեֆորմներ եւ դեմոկրատիայի եւ տնտեսական բնագավառում։ And to make those reforms within certain parameters. Բայց նա շատ դժվար խնդիր էր իր առջև դրել։ But the goal he pursued was quite difficult. Որովհետեւ այն գործիքները, որ նա ընտրել էր, նրանք չափազանց վտանգավոր գործիքներ էին եւ կարող էին հասցնել ինքնասպանության։ Because the tools he had chosen for his task were very dangerous tools and could have led to suicide. Բազմազգ պետության մեջ թեկուզ սահմանափակ դեմոկրատիան արդեն լուրջ վտանգ է իրենից ներկայացնում այդ բազմազգ պետության համար։ In a multinational state, even a small amount of democracy creates lethal danger for that state. Ավելին, տնտեսական բնագավառում, թվում է թե քաղաքականության հետ կապ չունեցող մի բնագավառ, նրա առջև կար մեկ խնդիր, հասկանալի է, որ խորհրդային կենտրոնացած տնտեսությունը լրիվ սպառել էր իրեն, այլևս այդ մեխանիզմները չէին կարող ապահովել տնտեսության զարգացումը։ Moreover, in the economic arena, which seems to be a totally non-political arena, it was clear that the economic system had consumed itself and could not continue to function. Ուրեմն կար մեկ պայման, խորհրդային տնտեսության զարգացման մեկ պայման գոյություն ուներ։ So there was one condition under which the Soviet economy could develop. Տնտեսության ապակենտրոնացումը։ The decentralization of the economy. Տնտեսության ապակենտրոնացումը։
որը սակայն ատոմային ռումբ էր դրված խորհրդային միության հիմքում։ But the decentralization of the economy was like a nuclear device in the heart of the Soviet Union. Որովհետև տնտեսության ապակենտրոնացումը անմիջապես նշանակում էր ռեգիոնների անկախացում, հանրապետությունների անկախացում։ Because economic decentralization instantly meant the independence of the republics and of the regions. Ուրեմն այսպիսի բարդ դիալեկտիկայի մեջ էր, այսպիսի դիլեմայի առջև էր Գորբաչովը։ So Gorbachev was in such a complicated dialectic, such a Մի difficult կողմից dilemma. երկիրը ամրապնդելու համար նա պետք է զարգացներ տնտեսությունը, On the one hand, to consolidate the country, he had to strengthen the economy. մյուս կողմից տնտեսությունը զարգացնելու համար նա պետք է ապակենտրոնացներ այդ տնտեսությունը, On the other hand, in order to strengthen the economy, he had to decentralize it. որը վերջին հաշվով բերեց նրան, ինչին մենք հասանք։ And that, after all, brought him to what happened. Նորից եմ կրկնում, Գորբաչովը իր առջև դրել էր որոշ խնդիրներ, բայց հասավ բոլորովին այլ նպատակների, բոլորովին։ So I repeat, Gorbachev had chosen certain goals and reached totally different goals. Ինչ վերաբերում է Ելցինին, ես գտնում եմ, որ Ելցինը իսկապես պատմական անձնավորություն է, As for Yeltsin, I find that Yeltsin is a truly historical figure. իսկապես պատմական, որովհետև իմ ելույթի սկզբում էլ ասացի, որ նա իր լայնախոհությամբ, իր նույնիսկ մարդկային բարությամբ, նրանք համեմատելի մարդիկ չեն։ Ելցինը, ինչ ասեմ, համակ բարություն է, ամբողջական բարություն։ Նա կարող է ջղայնանալ, նա կարող է զայրանալ, նա կարող է ընդունել խիստ որոշումներ, բայց նա մարդ է։ Yeltsin is truly a historical figure. As I pointed out in the beginning of my remarks, he had the presence of mind and also the human goodness. He's truly a good man. He's all goodness, and he can get angry. He can make strict decisions, difficult decisions, but he's good at heart. Գորբաչովը լրիվ հակապատկերն է նրա։ Gorbachev is the opposite. Նա կարող է ժպտալ, նա կարող է շատ մեղմ խոսել, բայց գործել լրիվ չարությամբ։ He can smile, he can speak softly, but operate in an evil manner. Նորից եմ կրկնում, Ելցինը ես համարում եմ իսկապես պատմական անձնավորություն, որը եւ Ռուսաստանը եւ նախկին խորհրդային մյուս հանրապետությունները փրկեց մեծագույն արհավիրքներից, As I pointed out, I find him to be a truly historical figure who saved the Soviet Union, Russia and the other republics from catastrophe. Եվ ես կարծում եմ վերջին 70 տարիների ընթացքում Խրուշչովից հետո երկրորդ լուսավոր պայծառ դեմքն է Ռուսաստանի պատմության մեջ։ I think in the last few decades since Khrushchev, he's the first great enlightened figure in Russian history. Thank you. We have time. I'm afraid, given the schedule, we have time for just one more question, and we're going to go to this gentleman over here. Welcome to our country, Mr. President. My name is Murat Acemoglu. I have a two-part question. The first question, at the beginning of your presidency, like a great statement, you made an opening of reconciliation with the Republic of Turkey. You attended the funeral of their late president, and you made every effort to eliminate historical misunderstanding between two people. Yet, the Republic of Turkey, unfortunately, rebuffed you, and he tried to take opportunity with his pan-Turkish and pan-Tranist design to expand his influence into the former Soviet republics. And he put three major conditions. One was that Armenia has renounced the genocide that never happened. Also will request that Armenians in diaspora will never raise the issue in the Western public opinion. The second, the Armenian Republic will not have any territorial demand. And the third,
Armenia will accept that Azerbaijan is integral part, then Armenia will accept that Karabakh is integral part of Republic of Azerbaijan. With these harsh preconditions, they exhibit that their intention is not really any friendly relation, yet they continue to meddle into the internal affair of Azerbaijan, treating Azerbaijan as their province, meddling into the internal affair of Moldova, trying to defending the Turkish minority Gagauz rights, also trying to form alliance with Ukraine against the former Could we republics. get the question, please, sir? The question is how we can reconcile these differences and try to have a friendly and good neighborly relation once the Turkey has too many preconditions. Ուրեմն Okay, I understand. ստակ ամբողջ։ Նախ ես ուզում եմ ասել, որ այն դիրքորոշումը, որ Հայաստանը որդեգրել էր սրանից 4 տարի առաջ, երբ Հայաստանում իշխանության գլուխ եկան նոր դեմոկրատական ուժեր Թուրքիայի նկատմամբ, այսօր էլ չի փոխվել։ First, I would like to point out that Armenia's position vis-à-vis Turkey, which was adopted 4 years ago when the democratic forces first came to power, has not changed. Այսինքն, Հայաստանը ձեռք բերելով իր անկախությունը, որդեգրեց հետևյալ դոկտրինան, որ իր անվտանգության եւ ապահովության ամենահուսալի երաշխիքը Հայաստանի նորմալ հարաբերություններն են իր բոլոր հարևանների հետ։ Upon independence, Armenia adopted the following doctrine that the best guarantee for its security is to have normal relations with all its neighbors. Բոլոր հարևանների, այդ թվում նաև Թուրքիայի հետ, չնայած մեր ունեցած պատմական, լուրջ քաղաքական հակասություններին նրա հետ։ Among its neighbors, Turkey, including Turkey, in spite of the serious historical and political differences that we have had during our. Մենք գտնում էինք, որ լինելով դրացիներ, մենք պարտավոր ենք այսօրվանից հանդես գալ նոր մտածողությամբ, զարգացնել իրար հետ նորմալ տնտեսական, առևտրական, մշակութային հարաբերություններ։ We found that as neighbors, we have to have adopt a new mentality and have normal economic and cultural relations with each other. Որոնք, ահա այս կապերը մենք վստահ էինք, որ աստիճանաբար կհանգեցնեին նաև քաղաքական, նաև պատմական առումով այդ թյուրըմբռնումների վերացմանը եւ փոխադարձ վստահության ամրապնդմանը։ Which we believe that the development of these economic and cultural relations would gradually lead to a resolution of historical and political misunderstandings and differences between us. Եվ պետք է ես գոհունակությամբ նշեմ, որ սկզբում թուրքական կառավարությունը նույնպես համաձայն էր ահա առաջնորդվել նման դիրքորոշմամբ։ I must note with satisfaction that in the beginning the Turkish side was also happy to pursue this approach. Եվ կատարվեցին որոշակի քայլեր երկուստեք։ And specific steps were taken on both sides. Ես չգիտեմ, թե դուք որտեղից եք վերցրել այդ նախապայմանները, դրանք կան իհարկե մամուլում արտարծվում են, բայց ես կարող եմ հայտարարել, որ պաշտոնապես, պաշտոնական մակարդակով մեր հարաբերությունների զարգացման բնագավառում մեզ ոչ մի նախապայման չի առաջարկվել Թուրքիայի կողմից։ I don't know where you get those preconditions that you outlined. I know one finds them in the pages of the press, but on an official level, no such preconditions have been set before us. Բացարձակապես։ Absolutely. Սակայն սկսած 92 թվականից, երբ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը խորացավ, Թուրքիան նահանջեց ահա այս առողջ դիրքորոշումից։ But since 1992, with the Mountainous Karabakh conflict becoming more profound, Turkey withdrew, kind of retreated from these, Մոտիկ միկրոֆոն։ retreated from this approach.
Ուրեմն նահանջեց ինչ առումով։ Թուրքիան սկսեց աստիճանաբար եւ այնուհետև արդեն ամբողջությամբ հայ-թուրքական հարաբերությունները պայմանավորել հայ-ադրբեջանական հարաբերություններով։ From that point, Turkey began to condition Armenian-Turkish relations on Armenian-Azerbaijani relations. Ես կարծում եմ, սա թուրքական կառավարության կողմից ամենայն դեպս հաջող դիրքորոշում չէր։ I find that this was not, this on the part of the Turkish government was not in any case a appropriate approach, policy. Որովհետև եթե Թուրքիան իսկապես շահագրգռված էր Լեռնային Ղարաբաղում շուտափույթ խաղաղություն հաստատելու կամ արդարացի լուծում գտնելու հարցով, ես կարծում եմ նա չպետք է խզեր իր հարաբերությունները Հայաստանի հետ։ I believe that if Turkey was truly interested in having a fast and just solution to the Karabakh problem, it should not have deteriorated its relations with Armenia. Հակառակը, On the contrary, զարգացնելով իր հարաբերությունները Հայաստանի հետ, ես վստահ եմ, որ Թուրքիան շատ ավելի նպաստած կլիներ Լեռնային Ղարաբաղում շուտափույթ խաղաղություն հաստատելու գործին։ on the contrary, I believe that by improving its relations with Armenia and developing them, it would have served the cause of bringing peace to Karabakh much more effectively. Բոլոր դեպքերում ես համոզված եմ, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև կամուրջները այրված չեն։ In all cases, I believe that the bridges between Armenia and Turkey have not been burned. Չնայած թուրքական հասարակական կարծիքում, ընդդիմության շարքերում, Հայաստանի նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ հնչող չափազանց ծայրահեղ կոչերին, բոլոր դեպքերում թուրքական կառավարությունը դեմիրելը, չիլերը պահպանել են որոշակի հավասարակշռություն, որոշակի զսպվածություն։ In spite of the prevalent opinion in Turkish public opinion, as well as in the ranks of the opposition, I believe that Demirel and Çiller, the Turkish authorities, have maintained a certain amount of balance and restraint. Եվ ես վստահ եմ, Լեռնային Ղարաբաղում խաղաղության հաստատումից հետո հայ-թուրքական հարաբերությունները կսկսեն նորմալանալ այն հունով, որը քիչ առաջ ես գծեցի։ Այսինքն առևտրական, տնտեսական, մշակութային հարաբերություններ, որոնք ես վստահ եմ հետագայում կհանգեցնեն քաղաքական, նաև պատմական փոխըմբռնման։ I'm sure, however, that with the furtherance of the peace process in Nagorno-Karabakh, the process that I outlined earlier, that of the development of trade, economic, and cultural relations will gradually lead to a normalization of political and historical differences. Thank you. Thank you. Խորին շնորհակալություն, ցտեսություն։ Thank you very much. Goodbye.